Երգչուհի Աննախաչատրյանը Instagram իր IG story հատվածում հումորային ձևով արձագանքել է այն լուրին, որը կապված է ՊՊԾ-ում աշխատանքի ընդունվելու հետ։ Տեղեկության մեջ Պարեկային ծառայության պետը մասնավորապես նշում է, որ 1 մետր 60 սանտիմետր հասակով Պարեկային ծառայություն ընդունվել չեն կարող եւ բարձրագույն կրթություն ունենալն այստեղ ոչինչ չի փոխի։ Աննան էլ իր էջում գրել է. «Վերջ, ապրելս էլ իմաստ չունի»։ Հավելենք, որ Աննան վերջին տարիներին շատ պասիվ է, նա նոր երգեր ու տեսահոլովակներ չի ներկայացնում։ Երգչուհին նաև հարցազրույցներ չի տալիս։ Աննային կարելի է դասել հայկական շոու բիզնեսի այն ներկայացուցիչների շարքին, ովքեր մշտապես հավատարիմ են իրենց ոճին։